Մայոր Սողոմոնյան, քաղաքացի, գերազանցել եք սահմանված արագությունը։ Նշված է 70, դուք վարել եք 240։ Հա, դե որ խմած եմ լինում, արագ եմ քշում։ Ոնց թե, դուք խմած եք։ Ձեր վարորդական իրավունքը տվեք, քաղաքացի։ Բայց ոչինչ, որ ես վարորդական իրավունքս ֆալշ է։ Ինչպես թե կեղծ է։ Բայց դուրս եկեք մեքենայից, քաղաքացի։ Վայ, չեմ կարող։ Որ դուրս գամ, ամբողջ կոկաինը կթափվի վրայիցս։ Ոնց։ Մեքենայում թմրանյութ կա։ Բայց բացեք վերնախցիկը, հարգելիս։ Բայց արժի որ, որ բացեմ, ամբողջ հոտ ընկնելու է աշխարհով մեկ, սրտներս խառնվի։ Ինչ հոտ։ Դիակի։ Այդ դիակը մի ամիս է բագաժնիկումս է։ Կստատի, կօգնեք թաղենք։ Կենտրոն, օգնություն է ինձ պետք, կենտրոն, հանցագործ եմ բռնել։ Սողոմոնյան, ասում էիր խմած ա, պռավեն կեղծ ա, նարկոտիկ, դիակ, ոչ մի բան էլ չկա։ Վայ, դուք իրան մի հավատացեք։ Իրան որ լսեք, կասի մեքենաս 240 արագությամբ եմ քշել։ Մատերի վրա վրձնել ապեր зажигалки ձեզ։ Դու չգիտես ոնց ճիշտ օգտագործես քեշը։ Քեզի կարծել ա խաբի, սաղ աշխարհը միշտ հեշտ։